Շատուղեմ, ենք շպրտել ենք մեր վկայականները գնացես թուրքի մեր ենք ունել, հետո պատվով հաղթանակաց եկել ենք, իրեք ռոպեում կանչե վերականել ենք, ասնեմ ու մատը դիր որդ է ուզում ես, այդ ձեզ էլ ատենց են ելու, մեկա դու արդեն հակել ես այդ շորը, դու չես կար այդ աս ուրիշ գործ, ունտրել ես կոճակատակիրը, որը մաքուր գնարար, որը մաքուրով գնարար, որը պատվով պայ էդ համազգեստը, Հակոբների բոլորի առաջ մենք մեծ պարտք ունենք, մենք չենք կարող մի թող էդ, որ վետերանը համանչի, մի վետերանին ամոտովար է, արժանը պատիվ էր է, ավարտվելա, Նիկոլի ժամանակը պրծելա, ես գիտեմ իրենց օրհնությունը ունենք, ու մենք հաջողել ենք, նա կնստի վերտալյոտը փորձրանի պատմի, դուր ես պախնելու, այ մի ամիտ, դուր ես պախնելու, նվագախմբի տղաների եսօր անդատար է դարձը տալիս են, որտեղ է իշխան տարձ, արդե դու չու ես գնամ օպերայից երույթ ունենամ, հիվատ մարդենա դոշովս վարմա, չորսած ստենդա դրած, սա թուրկի երկատա, իշխան տեղից են կայլում, մի 4-5 տեղից այլ էլի կայլելու են տարբեր ուղություններից, ու այսպես ես գետակների, գետերի ես նայում հպարտանում են ես է հայի տեսակով, իս նայում են ձեզ զզվել ես ագանում, նույնիսկ մտկերա գալի գրխից ասում լա դրանք հայ են արա, թե դրսից ներկրված բերած են արա, մարդու օրգանիզմը ինքը բառակտված է, որտեղ սիրտը միտեր է, որտեղ ձեզ պատմություն չեն սովորացել, որտեղ դու չգիտես ինչ է նշանակում միլիցիա, ոստիկանություն, ձեզ ժողովուրդն է ստեղծել, նարոդն է միլիցիա, արա, ժողովրդական, թե ստեղծել է ժողովրդը, որ իրան պաշտպանես, ոչ թե թևից քաշես, կստեղծել է բողատալի հարկուտուրկ, որ բյուջեից դու բող ստանես, դու հարկատույն է դու կաշում ես տեղից, ինչ արե, մարդասպան է, հղի կինակց է աղտույի տարը, բոլորը հասկացել են, որ ելքը մեկն է, դա ես վարճախումբը պետք է հերանալ, բայց ես վարճախումբի բոլոր հարցեր լուծվեր, չես տենում, որ այդ բոզի տղեն ասմա, այն չանենք մի ծխեք, երկու տուկ մի ծխի, մի տուկ ծխի, ինչ էր ասեմ, ենի չկա ենի կեր, հաշկա կանանչի կեր, հտղեք դուք նամուշ չունեք արա, ինչ եք մեզ ամոթով թողում, վետերաններիս, մենք պատվով ենք արա, հիմա գիտեք, կյանք է ու անդատ, առախ չկա մի խմի, մի շիշկա 50 գրամ խմի, ձերը արնում արա դու չեք ասկանում, հավակի ու գնա առաջ, հիմա ասպրամը, հեսը ծսնեմ ամինը ուժեղ վկայական արա, գիտակից հասակում եվ որ հասկացավ իր հայրը, այա բիժնիկ ագարկեք, պաշպանության ժամանակ, ինչ ինքը ասել, դե ես հիաստապված եմ, ազինոշնիկը կակետ տարգներ է, տարա երկու ոտի կրիվան են մտնեք բաժանիք, իմ ապգարը զողովեց, ուրեմը ես հիաստապված եմ, ես էլ գնամ մի կարանձավ, ու այդ կարանձավում մ մենք ողբերգություն ենք, շատ կան արժանապատիվ տղեր, նրանք ես օրերին բուլետին, բուլետին մի մահանա բրնում, թրնում են որ խարնում են այդ այլանդակության, որ հասկանանք, թե ինչա հայրենիքը, ինչա հողը ու ոնց պետք այդ հողը ու հայրենիքը պաշտպանեն, եթե դու դուխով տղել, դես ձեր կոլեգան ոնց շպրտեց ու դասարբենին, օրինակները կան, մի անգամ գոնե մարդ հեղեք, այ վաղը որ միտինք մտե անեն, հեկեք ասեք, ասեք տոցոցոցնեմ ստրանց աղպեր արդ, վկայականեք շպրտի պագոնը տոքի, 15 րոպ է դոտ ավելի բարձր պագոն է ստանալու,
որպես հայրենասիրի, սերի, դա գնահատում են, հերադասը գնահատում է դա, որ դու հայրենիքի նվիրյալ ես, ուրեմ դու նաև ոստիկան կլնես, նորմալ, վերադասը տենում են, զգում են, միր պետը մի շարկայինի, զայնը կտրեմ պատնում։